Գյուղի զարգացման ծրագրով Հեշտիային այս տարի 20,000 լարի գումար տրվեց գյուղացիները որոշեցին 10,000 լարին ծառայցնել վարչական շենքում երկու ժողովների անցկացման և ծերերի համար զբաղմունքի սենյակների կառուցմանը, մնացած գումարը կամրջակների շինարարությանը։ Ժողով կազմակերպվեց գյուղում, ժողովի մեծամասնությամբ որոշվեց, որ առաջին փուլը, այսինքն առաջին 10,000 լարին հատկացվեց վարչական շենք ունենք, վարչական շենքի համար երկու սենյակ, մեկը որը պետք է ծառայի մեծահասակների համար զբաղվելու տեղ, ընդհանրապես չունեի մեծահասակները, իսկ երկրորդ սենյակը պետք է ծառայի վարչական շենքում նույնպես ընդհանուր ժողովների համար, քանի որ էլի չունենք ժողովների համար գոնե մեկ սենյակ, որպեսզի գյուղում ժողովների հարց և պատասխան հյուրեր դրսից կամ ներսից կապ չունենք, չունենք գոնե մեկ սենյակ, որպեսզի կարողանայինք ընդհանուր ժողովները անցկացնենք ներսում։ Իսկ մյուս 10,000 լարին հատկացվել էր 5 փոքր կամրջակների համար, այս պահի դրությամբ աշխատանքները ընթանում են, արդեն վերջին փուլում են, ճիշտ է, կային մանր մունր թերություններ, այս պահի դրությամբ այդ թերությունները շտկվում են։ Աշխատանքները իրականացնում է Խաչիկ Վարդանյան ԻՊ գրուպը, որը ինչպես Հեշտիայի բնակիչ է, և աշխատանքները կատարում են ինչպես Հեշտիայի աշխատող ուժը։ Հեշտիայում տարվող աշխատանքները ներկացվեցին քաղաքապետարանի աշխատակիցների, կոնկրետ քաղաքապետի տեղակալին, շինարարության ու ենթակառուցվածքների և վերահսկողության ծառայությունների պետերին, վերջիններս ստուգեցին կատարված աշխատանքի որակը։ Հեշտիայում գյուղի զարգացման ծրագրով կատարվում է երկու պայմանագրով աշխատանք։ Մեկը պիտի 5 տեղերում փոքր կամուրջներ կառուցվեր, որպեսզի ժողովուրդը կարողանար լավ անցնի, իսկ մեկն էլ Հագումփի շենքում երկու սենյակ պիտի վերանորոգվեր, մեկը գյուղացիների հավաքման համար, իսկ մյուսն էլ գյուղապետի սենյակ պիտի լինի, որպեսզի իր աշխատանքները ավելի նորմալ կարողանա իրականացնել։ Ստումա ժամանակ պարզվեց, որ համար 47 պայմանագրով կատարված աշխատանքը կատարված էր նորմալ, այսինքն երկու սենյակ Հագումփի շենքում վերանորոգված էր, և այդ աշխատանքը հանձնաժողովի կողմից ընդունվեց, իսկ ինչ վերաբերվում է կամուրջների կառուցմանը, 90%-ով աշխատանք արդեն կատարված է, մնացել էր մեկ կամուրջի կառուցում, որովհետև տեղը պիտի որոշեին, որպեսզի տեղադրեն, թե որտեղ պիտի լինի տվյալ կամուրջը, ու երևի երկու շաբթի արդեն երկրորդ պայմանագրի աշխատանքը կվերջանա, կստուգենք ու իրականացնենք աշխատանքի ընդունումը։ Աշխատանքը կատարվում էր Խաչիկ Վարդանյանի կողմից, ինքը համարվում է Հեշտիայի բնակիչ նորից, ուզում եմ ձեզ նաև հիշեցնել, որ այս տարի բոլոր գյուղական ծրագրերը հիմնականում նպատակ է դրված, որպեսզի տվյալ տարածքի բնակիչների աշխատանքը կատարեն ու այդ ձևի իրականանան։ Վերանորոգված սենյակներում թերություններ չկային, աշխատանքը բնականաբար ընդունվեց, ինչ վերաբերում է կամուրջների ստուգող հանձնաժողովը բացեր նկատեց, որոշեց աշխատանքի ընդունումը միայն շտկումներից ու աշխատանքի վերջնական ավարտից հետո կատարել։ Ուրեմն Հեշտիա գյուղում նախատեսված էր գյուղական ծրագրով գումար, նախատեսված էր 10,000 լարի երկու սենյակ վերանորոգման համար, 10,000 լարի էլ 5 տեղով կամուրջ տեղադրելու համար։ Աշխատանքները ավարտել ենք, սաղ նորմալի մեջ հանձնել ենք արդեն։ Այնտեղ մի փոքր խնդիր եղավ այդ կալցոները տեղադրելու համար, այսինքն այդ տեղի համար, որտեղ որ պիտի տեղադրեինք, հիմա ավելի լավ տեղ տեղադրեցինք, նորմալ անցավ, սա նորմալ է։ Գյուղի զարգացման ծրագրով կատարվող աշխատանքներն ընթացքի և շրջանային ղեկավարության կողմից մշտական հսկողության տակ են շրջանի բոլոր վարչատարածքներում։